Ժողովուրդ ջան, ուրեմն սա մեր առաջին հանգրվանն է մեր պատմական Հաղարծնի բանկում, որտեղ մեր ինքնության կարևոր օջախներից մեկն է, այստեղ մեր կորսված խազերը, մեր հայկական նոտաները վերագտնվել են այս վանքում, որի հեղինակը եղել է Խաչատուր Տարոնացին, վարդապետը մեծ, ով այս կողքը ամփոփված է։ Հաղարծնի վանքում են մեր կորած հայկական նոտաները, մենք նոտագրություն ունենք, խազագրերը, որոնք կորած են և 13-րդ դարում այս վանքում է գտնվել, այստեղ մեր մեծ հայրերը, վարդապետներն են ապրել այստեղ, գործել, այստեղ արշավանքների են դիմացել ու դիմադրել, հազարու մի տեսակի արհավիրքների միջով են անցել, այս արժեքներն են մեր ինքնությունը կազմում, այս արժեքների համարը, որ մենք այսօր նաև այստեղ ենք, փողոցում ենք, և այս օջախը, այս տունը, աստվածային մեծ տունը, մեզ համար նաև առաջնորդության կարևոր ազդակ և ուղերձ է հղում։ Ձախ կողքի մատուռում մեր թագավորներն են ամփոփված, արքաները, ովքեր լռությամբ ամեն անգամ մեզ դիմավորում և ճանապարհում են։ Այս վանքը շատ տագնապները տեսել, շատ ուրախությունները տեսել, այս քարերը ամբողջությամբ, ինչպես միշտ ասել եմ, այլևս դադարել են քար լինելուց, որովհետև այստեղ մեզ նման հազարավոր մարդկանց, 10-րդ դարից սկսած հազարավոր, 100 հազարավոր մարդկանց աղոթներն են, ուրախություններն են, հույզերն են, պարտություններն են, հաղթանակներն են, այն մեծ հոգինը, որը այս քարերի ճամփով եկել հասել է մեզ նաև, և այդ պատճառով ասում, շնչում են իրենք, շնչում, քարացած չեն, և ժամանակները կանցնեն, այս օրը ևս կարծանագրվի այս վանքի կյանքում, այս քարերի մեջ, մեր բոլոր հույզերով, ապրումներով, իղձերով, երազներով, տագնապներով, որոնք մենք այսօր ապրում ենք, այդ բոլորը կարծանագրվեն, կդառնան հոգեացած ներկայություն, մեր ներկայություն այլևս դարեր հետո, սրա համար ենք մենք ապրում, եթե որևէ մեկի մտքում կա, որ դա իրականություն չէ կամ գոյություն չունի, նա մեր ինքնության հետ ոչ մի աղերս չունի, բացարձակ չունի, մեր օրերը այնպիսին են, որ այս մեր ինքնության զգացումը, մեր ապրումները, մեր հայրենիք ունենալու զգացումը, աստված սիրելով մեր ամբողջ էությունը, փորձում են հավասարացնել ամենապարզ աստիճանի, կենցաղային, սպառողական, ասելու, որ դու ոչ ազգ եք, ոչ ժողովուրդ եք, մի հավաքածու եք, որոնք պետք է առևտրով ապրեն, սրանով, նրանով, տարբեր արժեքներով ապրեն, բայց երբ, ոչ երբ եք սեփական ժառանգությամբ, նայեք, շատ սիրելի ժողովուրդ, մենք այս բոլորը ստացել ենք, ես անընդհատ սրա մասին ասել եմ, մենք մեր վանքերը, մեր տաճարները, մեր սրբարանները ստացել ենք, ժառանգավար ենք ստացել, մենք չենք վաստակել, մենք երբեք չենք վաստակել, երբ մենք մեզ մեր վարքագծով, գիտակությամբ, կենցաղով, ապրումներով, մեր սխրանքներով, հերոսությամբ կընթանանք առաջ, այն ժամանակ նաև վաստակած կլինենք։ Տեսեք, ուր է մեր գանձասարը, ուր են մեր ամարասը, ուր է մեր գազանչեցոցը, ուր են մեր մնացած բոլոր սրբարանները, ուր են, որտեղ են, չկան, այդպես հեշտությամբ մենք թողել ենք ամեն ինչ, որ մեր հայրական տունն է։ Եվ այս վանքը, այս տաճար, այս սրբարանը, անընդհատ մեզ հետ խոսող մեր հայրերի բառ ու բանը, ներկայությունը, մեզ հուշում է մի բանի մասին,
արժանի լինելու իրենց, արժանի լինելու մեր ինքնության, այն մաքուր, զուլալ ինքնությանը, զուլալ այն մեծ գիտակցությանը, որ մենք մի ազգի ժառանգ ենք, որին մեր մեծ հայրը Մովսես Խորենացին անվանում էր վեհագույնը հյուսիսական ազգերի մեջ։ Մենք իրավունք չունենք դարձնելու պարզապես մեր կյանքը զուտ այսպես կենցաղի մեջ ոչնչացած մի բան։ Եվ այսօրվա, այո, երբ ես հայտարարը նորից եմ կրկնում, մեր այս շարժումը, մեր այս ընթացքը, ես համարել եմ չակնկալիքների ընթացք, չակնկալիքների շարժում։ Եվ ուզում եմ ավելացնել, թող այն լինի անմահության երթ, անմահության երթ, որով մենք մեզ կվերադարձնենք մեր հայրերի ինքնության ու ճշմարտությանը, գիտությանն ու գիտակցությանը, նրանով, որով մենք կարող ենք իրար աչքերի մեջ նայել եւ ասել մենք այո, այս ժառանգության տերն ենք եւ վաստակել ենք։ Եվ մեր մաղթանքը, աղոթքը, խնդրանքն է, որ ամեն մարդ այս պահին այդ ապրումով ու գիտակցությամբ մեկը մյուսին գրկելով, այդ սիրո մեջ մնալով այս ընթացքը շարունակի։ Եվ վերստին եմ ասում, մեզ համար այս ընթացքը ճշմարտության հաղթանակի մասին է, այս վանքը ճշմարտության հաղթանակի մասին է, ուրիշ ձև չկա, ճշմարտությունը պետք է հաղթի մեր երկրում, սուտը, ստախոսությունը պետք է վերանա մեր կյանքից, որը դժբախտությունների պատճառը, արհավիրքների պատճառը, աղետների պատճառը, չի կարող այլ կերպ լինել։ Մենք չենք կարող ապրել որպես ազգի ժողովուրդ, անհնար է ուղղակի։ Եվ այո, նաև թող մեր մաքրման ճանապարհի, մեր ապաշխարության, զղջման ճանապարհի ընթացքը լինի, ամեն մարդը իր մեղքը զգալով ապրի, իր մեղքից քավելով ապրի, ապաշխարելով, զղջալով, այս ճանապարհը նաև այդ մաքրության ճանապարհը թող լինի։ Եվ ես վերստին ասում եմ, մենք վերստին հաստատում ենք, սա արդյունքը պետք է լինի համատարած, լայն, հասարակական հաշտության օրակարգը։ Մենք այսօր թշնամության, ատելության, քաոսի եւ այլն կեղծիքի, զրպարտությունների, ստի սրանով են կերակրվում ու սնվում։ Իրավունք չունենք, շռայլություն է մեզ համար, որ մենք այդ վիճակում ենք ապրում։ Եվ տեսեք, մի փոքրիկ կիրանց, մի փոքրիկ ոսկեպար, մի փոքրիկ բաղանիս չնկճվեցին, հակառակ նրան ինչ պարտադրանքներ են եղել, հակառակ նրան ինչ սադրանքներ են եղել, հակառակ նրան ինչ գայթակղություններ են եղել, հակառակ նրան թե ինչ ով, ինչ ճանապարհով փորձել են խնդիրը դարձնել միայն այդ մեր հերոսական ժողովրդի 30 տարի սահման պահած ժողովրդի մեղքը։ Ես դարձյալ եմ ասելու, այն մարդը, որ իր հայրենիքը պահելը, 30 տարի անտրդունջ ապրելը այդ սահմանագծի դարպասների վրա, իմ աչքերի առջև արտասվում էր։ Եվ սա անընդունելի է, չի կարող այ մարդը այդքան ճզմված լինել։ Այդ մարդը, նորից եմ ասում, իր կյանքը դրած սեղանին, ազատագրած, հայրենիք ազատագրած մարդ, թշնամու որևէ սադրանքից ու հարցակումներից չեր կնչող մարդ, այսօր իր պետության մեջ լացումը։ Մենք դրան ենք արժանի, մենք իսկապես դրան ենք արժանի։ Եվ այն երեխան, որ ծնվել է այդ պայմաններում, մեծացել է այդ պայմաններում, վեհացել է այդ պայմաններում, հպարտ է զգացել, որ ինքը սահմանապահ երեխա է, ագնապի մեջ, անզորության մեջ արտասվում է, սա ենք ուզում մենք, որ ունենանք։ Երբեք ոչ։ Եվ այս ընթացքը հենց այդ արդյունքները սրբելու մասին է նաև։ Այսօր մենք հիմա քանի բարիով եւ խաղաղությամբ հասել ենք այս հանգրվանին, սա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին 10-րդ դար, ժողովուրդ, 10-րդ դար, հիշեք, 10-րդ դար, ինչքան ժամանակ է անցել,
կանգուն, լուր, խորհրդավոր մեզ են նայում, մեր հայրերի աչքերը այս քարերի միջից, իրենց ականջներն են բացված մեր խոսքին, իրենց սրտերն են թափված մեր առջև, իրենց աղոտքն է այսօր, որոնց վրա մենք կանգնել ենք, ոտքի տակ են նախընտրել լինել մեր, որպեսի կամուրջ դառնանք դեպի Սուրբ Խորան։ Սա է մեր ճանապարհի ճշմարտությունը։ Մենք յուրաքանչյուրս այդպիսին պիտի լինենք, այսօր, վաղը և մշտապես, ճանապարհ դառնալու մարդկանց համար, կամուրջ դառնալու մարդկանց համար, դեպի Սուրբ Խորան, որպեսզի տաճարը հաղթի փողոցին, որպեսզի տաճարի արժեքը հաղթի փողոցի բարքերին, որպեսզի ճշմարտությունը հաղթի ստին։ Եվ մենք այս ընթացքում ասել ենք, այս ճանապարհը առավոտյան հայտարարեցինք որպես այդ փոքրիկ մեր գյուղերի, մեր հրաշք ժողովրդի հոգու հաղթանակը դուխի վրա, այո հոգին այսօր հաղթել է դուխին, մեր այս ամբողջ ճանապարհը պիտի դառնա եռագույնի հաղթանակը սև ու սպիտակի նկատմամբ, մեր ամբողջ ընթացքը դրան պիտի միտված լինի, հավաքող, հրավիրող, կանչող, ազնվացնող, բարիացնող, եւ այո, որքան բարին կառատանա, այնքան չարը կնվազի եւ այնքան ճշմարտությունը հաղթանակով դուրս կգա։ Եվ վերջում հոգևոր Հայաստանը պետք է հաղթի նոր Հայաստանին, ոչ թե հաղթելու է, այլ պետք է հաղթի, դա անհրաժեշտություն է։ Կուզեք Տերյանի հոգևոր Հայաստանը, կուզեք նրանից առաջ մեր հայրերի հոգևոր Հայաստանը, այսօր պետք է հաղթի նոր Հայաստանին, արժեքը պետք է հաղթի անարժեքին։ Եվ այս բոլորի դիմաց մենք կստանանք պատիվ եւ հայրենիք, սա մեր նշանաբանն է, մեր կյանքը։ Հիմա աղոտքը, որ անելու ենք միասին, գիշերվա աղոտքն է մեր, հարկ ես Տեր Աստված մեր աշխարհաբարը կարդալ, հետո գրաբարը կերթենք միասին։ Հարկ ես Տեր Աստված մեր, որ այս բարի օրը պարգևեցիր խաղաղությամբ անցկացնել, մարդասեր Աստված, այս առաջիկա գիշերը, որ գալու է մեզ վրա, մեղքերից փրկիր մեզ, չարիքից ազատիր և դեպի բարի գործեր առաջնորդիր, առավոտվա օրհնությանը և փառաբանությանը արժանի դարձրու քեզ հավատացողներիս, ովքեր հավատում են քո Սուրբ անվանը և խաղաղության մեջ պահիր։ Տեր Աստված մեր, քո խաղաղությունը տուր ամբողջ աշխարհին, վերացրու ցասումը և պատուհասը քո ստեղծագործության վրայից, ողորմիր մեր հայրենին և եղբայրներին, ողջերին և հանգուցյալներին, ողորմիր այս եկեղեցին կառուցողներին, երախտավորներին, բարերարներին, սպասավորներին և բոլոր նրանց, ովքեր այս տաճարի ներքո են ամփոփված։ Տեր Աստված, օգնիր քրիստոնյա պետություններին և բարեպաշտ իշխանավորներին, զորքերին և մեր զավակներին, պահելով խաղաղությամբ։ Տեր Աստված մեր, պահիր առաջնորդությունը և մեր եղբայրությունը ամբողջական և անխռով քո կամքի ողորմության մեջ։ Սուրբ և պատվական քո խաչի նշանով հալածիր երևացող և աներևույթ թշնամիներին մեր սահմաններից և մեր բնակությունից, փրկիր մեզ հավիտենական հրից և քեզ փառք հավիտյանս ամեն։ Հարկ ես Տեր Աստված մեր, որ պարգևեցիր զորս այս բարյավ և խաղաղության բանցուցանել, առաջիկա գիշերս, որի մեր ամեր գալոց է, իմ եղած պրկյա, իչարյած ազատյա,
Եվի գործս բարիս առաջնորդյա։